Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Մինասյան, ես խնդրում եմ ձեր ուշադրությունը եւ ձեր գործընկերների Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը պարոն Ալեքսանյանի կողմից եւ մեր գործընկերների կողմից արձանագրենք, որ եւս մեկ անգամ հարցադրումը արվեց եւ դուք չկարողացաք պատասխանել 29743 հարակուսի կիլոմետրը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից Ադրբեջանի կողմից օկուպացված է իմ նշած ինքնիշխան տարածքից այս պահին օկուպացված է ընդհանուր առմամբ 208 քառակուսի կիլոմետր ուրեմն դրա մի մասը արծվաշենով եւ այլ որոշ տարածքներով ուրեմն օկուպացվել է դեռևս 1990-ականներին եւ մոտ 139 քառակուսի կիլոմետր օկուպացվել է ուրեմն 2021 թվականի մայիսից սկսած։ Ձեր հարցի պատասխանը, որ այդտեղից գոռում էի, հետևյալն է, այսինքն, այո, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը 29743 կիլոմետր է, որից 208 ուրեմն քառակուսի կիլոմետրը օկուպացված է։ Բայց նույնիսկ այս պատասխանը տալուց հետո դուք էլի չեք կարողանալու այդ հարցին պատասխանել, որովհետև կրկնում եմ, դուք քաղաքական հայդուկներ եք, որովհետև ձեզ պետք չի կոնկրետություն, լեգիտիմություն, պարոն Խաչատրյան, որ ասում եք պարոն Արթուր Խաչատրյանի մեգա ելույթին եղան արձագանքներ եւ այլն, բայց ի՞նչ արձագանք, ես ասացի, քաղաքական հայդուկության հերթական բանն էր, շարաչուն դրսևորումներ էստեղ, որովհետև ի՞նչ էր ասում պարոն Խաչատրյան, ասում էր ի՞նչ լեգիտիմություն, ի՞նչ բան եւ այլն, իսկ դա 21-րդ դարում միջազգային հարաբերությունների խաղի այս կանոնների պայմաններում գալ եւ ասել լեգիտիմություն չկա, սահմաններ չկան եւ այլն, դա հենց քաղաքական հայդուկություն է, որովհետև հարգելի գործընկերներ, մենք լեռներում ցուպը ձեռքներս առաջ չենք ապրում ի վերջո, մենք աշխարհում ենք, այս աշխարհում այլ միջազգային դերակատարներ կան, հարևաններ կան, հասկանում եք, այսքան բան, եւ դուք իսկապես չպատասխանեցիք, դուք չգիտեք, այսինքն դուք գիտեք, բայց ձեզ թվում է, թե մենք այս աշխարհում մենակ ենք ապրում, ինչ ուզենք խոսանք, ինչ ուզենք կանենք եւ ոչ մեկ դրանից հետո ոչ մի հետեւություն չի անելու, ոչ մի արձագանք չի անելու։ Բայց ստիպված եմ ձեզ հիասթափեցնել, պարոն Մինասյան, այն որ ելույթ եք ունենում, հետո թողում գնում եք, է այն որ ելույթ եք ունենում, հետո թողում գնում եք, ու ձեզ թվում է, որ գնացիք ու իրականությունն էլ հետը գնաց, բայց իրականությունը շարունակվում է, այ տենց էլ Հայաստանն եք պատկերացնում, ձեզ թվում է դուք ասեցիք գնացիք ու վсё, տենց չի, այդ փխփճակից դուրս եկեք։